մենք նստում ենք սիրելիս, ասում ենք, Տեր Աստված, երբ ես ինձ մի մեծ պարկ կարտոֆիլ տալու։ Բայց կարտոֆիլի համար մեզ գիտես ինչ է պետք։ Գոնե գնանք հողը փորենք, բան ցանենք այնտեղ։ Գոնե երկու հատ կարտոֆիլ ցանենք։ Աստված կարի այդ երկու հատ կարտոֆիլը մի արկ պարկ դարձնի, բայց այդ երկուսը պիտի ցանենք սիրելիս։ Հա, մենք շատ հաճախ ուղակի հավատում ենք հավատայինց։ Այս քրիստոնեական բանն է, գիտես ինչ, վերջակետն է։ Ուղակի հավատում ենք ու վերջ։ Հերիքա, ես արդեն հավատում եմ։ Բա քայլերդ եթե ես անելու։ Ես հավատում եմ Տերը երկնագույն սկուտեղի վրա ինձ մի հատ կյանքի կես է բերելու մատակարարի։ Բերելու հատ ասի արքես։ Նստած սպասում եմ։ Այդտենց հավատացողների գիտեմ, գիտես 45 տարեկան է արդեն, հլա հավատում է։ Հլա հավատում է, որ այդ աղջիկը գալու է։ Երբ որ ասում ես դիմացը թե աղջիկներ չկան, սպասում եմ։ Լոտոյ է խաղում տղան, սպասում է։ Հա։ Սպասում ա ու հետո բանը 90 թիվ կա, չէ՞, լոտոյի մեջ տատիկ են ասում, գայվարդադու են ասում այդ 90-ին, այսինքն մեծ տատի։ Վերջ այդ 90-ն ա շահելու 80 տարեկանում, սպասում ա ինքը։ Հա՞։ Սիրելիս, մենք մեր քայլերը պիտի անենք։ Մենք մեր քայլերը պիտի անենք, հա՞։ Մենակ սպասելով չի։ Առակած գիրքը գիտես ինչ ասում, 23-րդ գլխի 13-րդ խոսնա, ես կարդամ դա, հա՞։ Մի սիրիքունը, որ միգուցե աղքատանաս, աչքերդ բաց, հացով կշտացի։ Աչքերդ բաց, հացով կշտացի։ Պիտի ցանես էլի այդ կարտոֆիլը, հոզորով չի։ Պիտի մի բան անես, աչքերդ պիտի բացես, հա։ Պողոս Առաքյալն ասում է, ես տնկեցի, ապողոսը ջրեց, համաձայն եմ ասում, աճացնողը Աստված է, բայց ես տնկեցի ախր, ապողոսն է ջրեց, հա, եթե պատկերացնում եք, Պողոսն ու ապողոսը նստել հրաշքի են սպասում, Տեր Աստված, մի բան արեր սուտ չխոսանք, ես արդեն 3 տարի աղոթում եմ, մի բան արեր սուտ չխոսամ, բա դու ինչ անես, բա քո բաժինը որն է, այնքան էշտ է սաղկցեմ Աստծու վրա, գիտես ինչն է իմ բաժինը, երբ որ սուտ եմ խոսում, մի հատ լավ աջ ձեռքով ապտակեմ բերնիս, հա, հենց որ սուտ եմ խոսում, ես ինձ մի հատ խփեմ, էդ էլ իմ բաժինն է, ես ինձ մի հատ եմ սենց սխմեմ մի տեղը, չգիտեմ, քիթս քաշեմ, մի բան անեմ, ես ինձ զգուշացնեմ, որ էլ մի արա, թե չէ շատ հեշտ է, գիտես, Տեր Աստված, էլ չեմ կարում, մի բան արա, էլ չծխեմ, բա դու ինչ անես, ես այնքան աշխարհիկ մարդիկ եմ տեսել, որ ասել են չեմ ծխելու ու վերջ, որ կցում ա պրոստ, ասում ա չեմ ծխելու ու չի ծխում, բայց որ քրիստոնյաները չեն կարում ծխելը թարգեն, Տեր Աստված, մի բան արա, բա դու ինչ անես, այնքան հեշտ ա ասել մի բան արա, գիտես Աստված իրա բաժինն անում ա, բայց մենք մեր բաժինը պետք է անենք, կարդացին որ ասում աշկերդ բաց, աշկերդ բաց հացով կշտացի, աշկերդ բաց մի հատ տես ինչ պիտի անես, գիտես Աստված չի տալու քեզ տուն, որ մտնես վայելես, հերիքա իլյուզիաներով ապրենք սիրելիս, Աստված քեզ ավազու ցեմենտ է տալիս, որ տուն սարքես, ուրիշ բան երբ որ քեզ մի պարկ ավազով ու մի պարկ ցեմենտով քեզ մեծ դղյակ սարքի Աստված, օգնի քեզ, գերբնականը բերի, հա, դա ուրիշ է, բայց այդ պարկը տալիս է, որ դու աշխատես դրանով սարքես, հա, մենք շատ այնքան ենք սիրում սենց, գիտեք, իրոք արդեն հոգնել եմ, այնքան եմ լսել քրիստոնյաների, որ ինչ-որ բանի հավատացի ու չստացա, որտեղ ոչ մի բանը չարեցիր, հավատացիր, դու նստեցիր ու աղոթեցիր ու սպասեցիր վերջ, եթե հավատացել եմ, ուրեմն Աստված, Աստված հրաշագործ Աստված է, հավատքին է պատասխանում, բան չունեմ ասելու, հավատքին է պատասխանում, հա, բայց գոնե պիտի մի հատիկ կարտոֆիլը ընդելնի, չէ՞, որ շատացնի, դարձնի 1000 հատիկ, այդ մի հատը պիտի հողը փորես, ջանք անես, ցույց տաս քո հավատքը, հա, հավատն առանց գործերի Աստվածաշունչն ասում է մեռած է, ոնց ցույց տամ էլ իմ հավատքը, եթե մի հատ, գոնե մի հատիկ կարտոֆիլ չանեմ,